բավական մեծ վիճակագրություն ունի նա իր հաջող մարտերի։ Օրինակ, կոնկրետ դեռևս օգոստոսի 18-ի դրությամբ, ընդ որում սա շատ կարևոր է, որովհետև հաճախ նշում է, որ Ներսոն Ստեփանն ունեցել է այսքան թռիչք եւ այլն եւ այլն, բայց իրականում դա ամբողջական վիճակագրությունը չէ։ Նա փաստորեն դեկտեմբերին է վախճանվել, բայց դեռևս օգոստոսի դրությամբ, այսինքն դրանից 3 ամիս առաջվա տվյալ է, օգոստոսի 18-ի տվյալ, իսկ ինքը դեկտեմբերի 14-ին է զոհվել։ Օգոստոսի 18-ի դրությամբ նա ունեցել է 239 թռիչք եւ իր խմբի եւ իր արդեն ղեկավարած փաստորեն գնդի, որի հրամանատար էր հանդիսանում, նա էսկադրիլիայից հետո ավելի փաստորեն պաշտոնը նրա բարձրացվել էր, հրամանատարական պաշտոնների նոր փաստորեն նշանակումներ է ունեցել եւ նրա զինվորական կոչումը փաստորեն փոխգնդապետ այդ ժամանակ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։